سرکه خواهند فورتنایت ناگلی چکی هید جی جی ناگلی چک چی داره او؟ مارت همه ساقی نگه قاره اینو کنه ایچ شد تارید مزی ایش کنه یک تنو مانجه تو او ایشنه Bacila, imamo tašte na obsobu sve. Ora c'è lì qua. Mi ha chiesto spawni. Parla per bacon. Hai Finally hit him, baby. This is coming. Get this one from him. Ah, yes, I didn't. Look at this. Ik ga niet patroon in zandoeken, maar ik is niet in de tijd. Net om het te zeggen, jongen. Ja. Ik ga niet meer. Ik ga niet meer. Probably beat him in front of him. Wait, come on. You don't have to play the one with us. I'm not going to talk to you. Really talk to you. I'm not going to talk to you. آره ایلی اکران سانجات بید بید کارم شیران شید بین تو شید کارم کامش بین تو بکم بسید کارم سلم سلم بس در باشی پادرون تم تا اصلا به چطورم Zelfs even langer. Ah, is bestaat het ook in je service gekraken? Kalas. Kalas, hallo. Ik heb het daar gedaan. Zo, je bent hem gekraken.
Ինչ գունի է դեմքեն։ Հալավա։ Ա, էլի շիլտ կարամ տամ, մի հատիկ։ Հնց մի հատիկ է պետք է։ Ջոգել եմ, շիլդը գցեմ թե բանը։ Արա, որ ու նա փնտրա կդեմ։ Ա շիլդի վրա։ Բանը նոբրա։ Պետք է չվերով փոխեմ։ Հիրոլիկով ես պտտում։ Հապես թվերով եմ փող։ Հատե մեկ մեր թվերով եմ մարում, մեկ մեկ ռոլիկով։ Մրջատը ռոլիկով։ Տարեկանը։ 23նկարով տեսել եմ։ Սերոպ նավարգ է, սերոպ։ Ես ունես լիոն։ Այն։ Ձրի էր առա։ Ենա խպում չում գոզում։ Հան կպա։ Մարսվելոյի կպա։ Հավել են չեղ ավարվել։ Ես հանը որ շոգում եմ թե մերզը կցեց։ Թեստ է թոքյան։ Չէ։ Ա, լավ էսի։ Սա գիտեմ գոմը։ Այդքան է շատ մարդ չկա։ Ջոգել եմ։ Նենք ու մեր։ Ապել եմ։ Սա պիտնի արա։ Ասուպ լավ արա եմ կեմ մերցենք։ Թոկա այդ չպա։ Պապել ունեմ ես։ Հանում ապել։ Լիոն։ Բան, պիլիկանների մոտ տրավդի։ Ստեղա։ Հեսան պասի տնակով այդ հանգնի տրապտ։ Պասի թո այդ հանգնի տրապտ տնակ եթա։ Գնա, դավայ, գնա թրապը։ Առաջ է ջարդին թրապը։ Չինգան։
կյանք։ Համբալին ապե, ցելի շիլդը վրից հանի է, կյանք ուներ է հիասարը նայքը դրաբատում։ Կալաշը լեր նախ կմերն էր, կալաշը որտև գլխին ութանասուն է։ Անի դեկ հորից ու թերդ սեզոնը Ստե երկոտ նուկա, հետոտ նուբալ նուխա, մեկի ճան ծարեն հեսուտ ունախում է Ստո բայս հետքը մեկին Ելի տոնա լիոն Ելի տոտ մեկ բրնիշ Հա աղստել եմ Այս տրնով եմ դրալ եմ լիոն Աշտլավ ես ես շիլտ կա Ուվ, էտի չեր ոսկի Ես զենք չունեմ Պիստալետան Մի հատք ես? Ասեք մասի Այսպես պասիտ է Ասեք շաղավ Ուղեն չունենք Արակ Հա հետ ընգի չանդի ու Կանամ սարս կտնում ոտ Ուր է դվիր Հինա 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 կողով հետ մա խոտերի մեջ խոտերի մի պտա Ես այս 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 Ես եմ ատկան Ավելի մի հատ կպա Նայի տաշորսա միատ է կպեն Նա կպում էր հորս սարել Հայ ես մի հատի կպա չնգը միատ է կպեն տակտի կլներ ձերս նող Ավելի Ավելի ավամը լելի Սերով արի արմինը ավամը լինգեր Բիչ Բարլուս տղեք Բար բաղջիք չան Հայ մեջ եք Իոն նա դարանդին զանք բանը կեզի թուշտամ Ապես ստրիմի մեջ են Ինչի մեջ ես Ստրիմի Ստրիմի Ստրիմ ապես ստերը իմը Հատպես ստրիմ Հա մի ասեմ Ասեմ Հա Այդ ինչ է, The Forest-ի ձրի սիլք են մատ կուղարկ ես Հա, ապել, սերով դու էլ քաշի խաղանք մի ասին Մտի ապել, սերով մտել Ինչ է, փողով է իմ ուղ
Ապե, հիմա հալա, դա բգնի՞ չէ այդ բան կլանը, որ պտի խանք։ Ապե, լավ են խամ շատ։ Շատ ուժեղ կլան է, աղբեր իրա հետ, էս է։ Ինդե այս քինա։ Մայս որ մտել եմ իրանց։ Հան։ Մտել եմ իրանցի դաժը, իրանց հավատը խաղում է, ապե 12 քիլ բան մխնի։ Աղբեր հորս արավ, այսօր իրանց հետ խաղցա, 2 ռես, 2 ռեսն է թոփ 1։ Հետո բանա, կարիք են կեկա, կարիք ենց հետ եկա պանկելի, 4 ռես ընկանք թոփ 1, արա այդ ինչ բոց էր։ Ես եք մտնի, մազ ռանի դասնում եմ, բոյ չեր տակ։ Արա գնացինք է։ Մի գնա եմ, գնացել է խստը չէ, չես գնացել։ Starter pack առա, տղեկ։ Նագլեց, մտի Armenia family, ազիս։ Լիոն։ Այո։ Հլա մի հատ ուշ ծրի սիլ կեն են ձեղր։ Սերո, բայց որ դու ուզես, դու եք առաս ծրի սիլկով կաշես, ասեմ ոնց, ընդե չոր www.կետ այտենց բանկա, սխում ես վրեն, տեղա բացում, ընդե քո ուզած բան չգիտեմ, Google ես մտնում, Google-ով մտնում ես Discord, այդ լիոնի սիլկով գնում ես, սիլկեն։ Սիմա, որ դնեմ քաշելու տեղնա չէ բերել լիոն։ Ախպեր եմ մի եմ վիբրաց ռեժիմի մոտ եմ արդեր, կան չէ։ Դու չկար։ Ախպեր կան չեք։ Ապրիս։ Արի։ Բաց է։ Այդ էմոցիան ես էլ եմ է արեմ, բայց եմ միս այդը։ Պետի չէ։ Արա շոգի բայց տաքսը բրլան։ Ապեն։ Ես էլ լսեք պանամ ասեմ, ես էլ Միրոպը, իրեք, երկու, մեկ։ Et ti c'hai a giocare? Garazzo in palo. Ah si pare. Ma non è chi? Ora c'è un altro. Ah è da. Baby. Edina. Ura. Ե՞ գուաշուտ է մեր կլանից, հա։ Չէ։ Ապե ներվերս գերա, մի խոսքով։ Ասի, որպես զամեն ենք, որ մարդ չնին գերկա, ասեմ գազ խաղաց։ Տաղեք։ Ապե։ Սերո։ Այ մարդելո, այդ ուպրեն։ Հայնը։ Ապեն մեր թոբ մեկ ենք բեկալում, սիո ես ջղայնացել եմ եմ։ Ես էլ եմ շատ ջղայնացել, որ իշկալանների հետ կկտտիմ, նսե։ Նղեք ճան, գիտեք ես ինչիս կջղայնանամ։ Եմ ուստիս թախանամ։ Սոս էլ է, որ հուրինչ տարանների հետ խաղան կտոնք սաղ թոպ մեկ կրնի, բայց հետ երտը կուկան մեծ է մեկ չենք կրա խաղան։ Հառա նալ մեկ կրնի, մեկ որ
Astea care știu o chino care ne-am avut. E cu hopi. Se rog, bici modul tot. E de copii ce ar să-i spun hanul. Mega covid-ul ăla. Oh no! Rek merram. Rek merram. Aha, bale paru mai, tu mara. Te capu tag cu tata. Ape care chane spate gum lodi, ia. Ia. Mota se. Spate, spate, spate chane pe. Nici pa, nici pa. Ce apă să bam ce îmi place. Lion. Envol, kita se envol lobby un marshmallow in top mai ce? Ne vedi în oranzi pe pet, mă tată de gana, drama la sală. Oranzi cțet. Making team knock. Vara, vara, ține. Opa, baby. Չէ։ Տղեկ ելեմ հաց ուտեմ գամ։ Talk Nelik. Yeah, yeah, yeah. Yes, sure, don't let's see, do Azi îți mătea al mine family. A, pe ce nu ne-am gângele mea din mea amit?
Bu neye silah hırkel de? Etranı çay yüzüm, etra bıra el verim on sat. Sağ sarı o bir kek hırkel hesi. Hırkel. Biraz zor night fark izliyorum. Dumerra rah. Ne kadar? Mart. Mart. Bir daha şakam mı oldu? Ne? Hanuni, dağneli gün. Du. Bu şöyle idi ya. Ne zıktı? Ha! Ara. No, benim de whatever. Granat kit. Ben benim bir kit. Of. Killers. Ne çiğni geçer. He ne ayak bir. Granat, granat era. Ah be aç et nae. Skuş kapı. Ne motof granat. Bırak ki bu da bir arşı bir. He. Kıncaş çöpeyim. Çikolata, çavat. He? Bu da iş lan. Çelesim.
Միվասը չէ միջ է։ Հորոն դինա իշտ։ Սացի չէ։ Գորենց մոտ։ Միվասը չէ միջ է։ Ապտեշկը չկա կրչը։ Ոտսը։ Միս միացի միջ։ Մերնիկ ես լիոն։ Ես լիոն։ Այսո մոտ դիսկ կրգնվի։ Ինչ է։ Արախ է։ Այ հոլս։ Անգամ ներքև է լիոն։ Հանա ծածը։ Արա իգրաննա պագվեր։ Նա կտա հեսը ջարդում ու անգրդես մեն չէ։ Արա թրապետր է շուշուշ։ Սյո դուք ես։ Դագտ կկանդ է լիոն։ Թրապետր է դագտ։ Ավներ։ Այդ էր ինձ ու սերոպի խողը։ Tudim bebenir. Oğlum neydi? Bızı bırakın. Ah be resursi vakti çe. Bani bırakın. Ney ancatır. Soh. Այն։ Ես թորեր ասում եմ։ Եկամ տղե։ Վերև։ 7 հոգի լիոն։ Բաց ունի նա խեպը։ Վրեն։ Հայ, 38 խեպը վրա։ Այ հորը սար։ Քե դաբի տանը է։ Օրոբ միկրոֆոնը դի միացրա էլի արդեն ներվերս վրան քեշ կազդես։ Լիոն, սպսես տա դու չես գրան մտնում խաղասը։ Ինչ հա։ Ես էկրան եմ դի առնիս։ Հա, ապա էկրան չի շնուրնը։ Շնուրը փող։ Արա լրի ուրիշ շնուր է։ Մեքնիկի շնուր։ Լիոն ջան, ստրիմը տանջատվել է։ Քանիսին ես պարապում։ Հա, ապել էլ եմ չտու կիշտ։ Ես հինգին տույս եմ կյանում։ Նայք իշկ։ Thank you.
Չորսած քապր, այ, չորսած կես նոր դստա։ Ա, որը իշքա մարդա ներում։ Ստե մարդը չկա։ Որո քցից։ Ռեգեսելամ բանկստա։ Սարի։ Հանա, համ դետա ֆրանտա համ գոստիկա։ Չեքա։ Բանձարի համար չկնացի։ Ալեքսիս քամպտա լիք։ Ինչա։ Ա, ինչ սարս վերց։ Ան։ Հոտս մարսա։ Եսա մեկին գտում եմ ոնց էլ։ Ուվես կպնեմ։ Ոայ քու։ Ախպեր եմ կի պատրոն դու։ Եվ նարեք սանիք դեն շիլտ տա միադի։ Ուն է, ուն է։ Ինչ տա։ Եմ կի պատրոն։ Ինձի դու կսանին աչին։ Արս նեկա չէ բետա։ Դի գիկավ ալդում։ Եմ կի պատրոն։ Ուղեքով կարաք սանիք մեն վիլտ պահի էլի։ Ուրա։ Սեղ։ Ես աստեղ ուղեք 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 Oh,
Eca, gin eca. Apre, ai horas. Ape, imare viete ecranes chpakvel, horas sarven gel chein qaralu. Mes khpein. Horse vichain moto shoferin zigilov khpetsin ga vara ekranes anjatvets. Yakh. Ora mi khepe ya bani vra. Seropi vra. Chmera? Ev mi khepe, bas mera vesanay mat khpma. Sio. Իրեք հոգու գցել եմ, լավ չէ։ Հորսով սկարելով ընկեր դիմացս։ Հելել եմ սկարել ծաժելի դրաբավիկ, թազանից։ Հորսով ընկեր էկրանը սանջատվեց, դես ոչի բան չեմ կարում, այն բաց կայնում է ջոգիր։ Խփեցին գցեցին։ 7 տքիլ։ Իմ առա թե չի վարի կտա, յարա սկարելով բաց կայնել եմ, նա ձիգլով տալիս է։ Բարի օր ձեզ մի։ Բարի օր, բարի օր։ Բարի օր, բարի օր։ Tuk ti falas? Ah, da zez. Ajoš ti še mat nek tvoj česki? Če. Bez so lav pa, cva zeng niš tvoj česki. A, dve se zvrati še se nam. Ha, nes Georgi Ransom. Je, ha, ne mohbi. Ale ikram je ikram. Pa, ko akam finče, Ես նվեր են, տվեն գեր, սա մեջ 30 քանի սկին կա, դրանով եմ կարում։ Ախ, պես, հան։ Համի ատե տենց սկինով սայտ մեզի տվեք խաղանք, աղպես։ Որ ճարեմ խաբար կարում։ Ես նակլեցին խոսկ եմ տվեք դիտամ։ Ին սայտա բրատ։ Մեջ 12 ատ սկին։ Նգողցատա էլի։ Չէ։ Առաջ։ Դու էի կարիս է։ Tutor yes. Ay ya, tam çes. Ay doğru. Afe. Orada mı ekranı sıkırı ben konum çıkın o sıkı mı ne kol tipi bana da. Ek ekranı session olur. Ara anker can dur des mi numele tege tas ara tes kabel esom en dur katam kes. Afe du vot es. Ape, հլը մտածա տենամ այդ բորնա, հենց էկրանից միացող։ Ահա, ու ինչ։ Աջ, հասկացա։ Ա 1000 արա, քոնը այդ բերեխատիկը 1200, 1300 դրամ է, լիոն ջան։ Արանգեր ջան, գիտես իմ կոմպին ինչ բերեխատիկա միանում։ Հեսա կանես յաճի գվերցում ասեմ։ Ավելապես եթե լավ մեջտ է։ Ահա փողը ցարը բարա։ Էլ դիստան։ Այ անջատ։ Ահա։ Արի, էй, սուրո։ Դուր։ Ան, ես չի նախամ։ Որո թոզոտ ռոբովիկից քել է կոնոչ պեպես ապես թե ավտոմատ կա ավտոմատ արա դու եթե լավ է ուբա ավտո է գալիս հանը ավտո էկրանըս անջատվեց արա չի գցե չէ տղի Ապե ես գամ գամ Գցել ա տղի Այ հորը սարը վելի մերը լեմ ուգի Ապե սարի բարի ա հելի քպին զենքը դուշալի Ապե լի խպեց արա հորը ես խաղթի Աղջի հորս ասեցին ծնունդը եկա քիչ չեմ կոնֆետ։ Արա նուբեր արա հորս սար։ Մնայ։ Լիոն նայստը։ Նայն ու քի։ Արա ճաշելի դրաբավի կմոտը վարշարում է սա։ Երկու օքի։ Եթե բրեն ոչի բարձը մի պատմանա հելի։ Հելի արա շիրդել ունես։
Onu sana bitmiş kabul. Tamam gel gelin lan niye hadi? Niye hadi? Mesela gelir mi lan? Ben kamus merro. Ara mikros pag. Et et sarı birinin yaşı kapatıyor lan. Mikros pastren pag. Et şimdi bakalım. Aris de şilt gari. Aris komu. Ах, при ишку каск вэрц нэсты. Вэс инзи тэн мэс апэ, ари эс чанэ шилка. Вори ан нэсту. А, дэн. Ара сили юкэ. Мят хэмэ мэр бэсэ там. Э, мят, мят. Leon ջան, էսի շրակավարի է ցաղում ապե։ Զինգի քես խաղա բրաժա։ Սեչ։ Բայց եկեք էստա գրանատ կա։ Դե գրանատ, ստե մի հատ էսի։ Այ գրանատը մի հատ վերցրել։ Պամպավայ դրա։ Ինչ որ չտեսա, լավ առավոտ։ Իլյանե ջան։ Ինչո՞ս ես, դա ստես միացի։ Հալելու տես այ։ Դա նորմալ։ Արա լյուտ է նայ։ Քաշիկ։ Ապա դերո տակը դու գայչի բան։ Միջից եկեք վերցեք։ Սամալյոտ քիզերո։ Եթե ուրա։ Աջ է դապի աջ։ Զախն է հիմա, հիմա զախն է։ Զախ։ Արա գնա։ Յոթինգ նոչի կաուա։ Զերո բիչել են, կռիվեն անում։ Տղեք զերոպի մոտ կռիվ։ Արա այդ գրանատը մոտեն կտարա դրա։ Դավա։ Զերոպի։ Սորի գերի Սախի Մալադիա ձեւ Աշխատ հետ է բացած երո քեքերը Ստեկա 0 բենք Ըղեք գրանատամյոթի պատրոնով ունի Սնայփեր Գրանատամյոթի պատրոն Չկա իմ մոտապե Եկես ապտես տան վերցնում։ Օհ։ Ձեշկա վերցրի։ Ռեսո։ Արի ապ։ Թե չէ։ Հարուշ։ Ապ չէ վերցնում, ապ ձեշկա։ Վերցնում։ Արաշո վերցնում սողը։ Լսես կե լիոն։ Զոնան կանցնի։ Լիոն նայ, նայելով նշել։ Ինչ են նշել։ Արա ինչով ես ուզում։ Թռիվրից դուր։ Թռել եմ, ապչան, թռել եմ։ Thank you.
սրակ ունեմ տեղ, եթե պետք է ասկես։ Տելեգրամի զոնա էլի ապրեմ։ Ուրո արի կրակ դնեմ բան ամեն։ Շոտ կյանքես լցվի։ Մի օպե։ Արդ, ստեղ եք։ Դեմ, սեր։ Հեսա։ Բախքով։ Հորես արեգուր դեր արա։ Հետ եմ սեր։ Ես շի պաղեն։ Հոլ ասում։ Ապես ինչը դեր ինչը։ Ասի, ասի արա։ Ասի, ասի արա։ Ասի, ասի Ապեջ որ կարաս խաս кайֆոտ խաղա շարվես բան չա։ Ա ես ընկեր բանը շարվելը բանը գլիկներով եմ դնում ոչ թե կնոպիկով։ Այդի կարանաս ընկել ուժը խաղա։ Ապե դու հələ ոչինչ է դու նորմալ կարում ես խաս բայց ինչ ասեմ։ Որովհետև էկրանես Ապե թեշ պահին անջատում է հորս արա։ Միչև control alt delete եմ անում ապե։ Ես ու նա պես ու միկրոֆոն աս Ռո Պասի ձերը սանջտեմ Աստատ կոմովի Նիրոն ստես Ռոբը ջան խիկ երով ետ կրվում Չէ կարում սիրովը նեկ իրար էտ արա Արա վերջապես քեզի տեսա։ Սուրո, քեզի տեսա։ Նայ, երեկ այնտեղ տվոչեսքյուն բանն ավելցրել, որ հենց մտնում ես դու նաբլուդաց ես, համ չես կարում խաղալ։ Որո՞նք տվոչեսքի համար կդրեք։ Հերոին Հերոին ասիմ խաղը կանձնես, միացնես բան անեմ։ Խաղանք, ասումա չէ, ասեցի խի, ասումա ըտենց։ Բա բանա, տենց նորմալ է։ Դու քանի տարեկան ես։ Կա։ Ինգերով տասան։ Ահա վերջնեք եք արա։ Սուրո։ Դա եք մնացի յոլը գնացի մի դրան շամպես։ Ահա հոպա։ Կե, ալենա այսի դու ես ճիշտ մարդու են տես է, թե չէ։ Լեզի խարգել եմ թիս կորտով, ապ մեկը դում սուցուս։ Եթ ինչ հաղորջ չոգի, ինչ ես ուղարգես, ձերով ջան։ Ահ, բերած սարսեց։ Նայ, գրես Սուր Պետրոսյան դիկպերես, նայ դիկ դու ես թե չէ։ Ասեք նայ մարդը։ Քանի օքի ճուժոյ կաս դե, 1 2 Հա, ասե։ Ապե դե տամ վերերնա։ Օրը մենք ենք ապե։ Զենք չունեմ ապե, արա սարափը քո։ Ձեզնախ։ Արա սխի անջատվում արա հորսո։ Ահա հորսարը մի հատ դիտալը ծորես։ Իմ մոտ մի հատ կարաբի մի հատ դրաբավ։ Ալիոն տեսել ես ինչ թազա լիցել են ավելցել է մոդիֆիկացիա նման։ Գազան բան ապը։ Ուրո մինուտն ասում։ Ուրո դուք։ Հանեք։ Անալա։ Արա հան։ Ախպեր, ես շատ եմ կարեմ շարժվել։ Մենակ փագի Ապե էկրանը սանջատվելա, ինձից հույսի նետ կտա։ Պստես տղեք, միատ հրաբավիկով կպա միատ։
Ես ո՞վ ես։ Գրաթուն է, դուք եք եկեք դնեմ տակացի։ Ձերով հետ արին դե մարկա, ձերով։ Արի կրակը դնեմ տակացի։ Դի։ Սպեցի, ես կարամ մեթամ տրի բան։ Բացես վերևը դնեմ։ Ռոբ հելի տակացի, տակացի։ Վրեն խեպ է չկա, սան բացում։ Արի թուզի տանդախ արի հան։ Արի, արի, ամացում։ Արի, արի մի խտեղ։ Ես էլա։ Ոչ կուժը, մեկ է մեր։ Իրեք չի լելի ես։ Ապե, հորս ակ ես կգժվում, մենք ես։ Մի գժվի լիանջան։ Հաշկիս պտի կոնպի գիմա այտել եմ, թե չեզա էքրանը կողտրվելու է։ Մի ադ ուրիշ էքրան արիշ, կեղնի էքրան մեկ է կապ է։ Հայ, դե մի 60,000 Gamer skin notebook-ը ոչ լար ոչ բան, իր համար դրած է, որտեղ։ Ինչ գիտես, notebook-ի էկրանը չկեց, իբբշե, notebook-ը կարելի ուղարկի ախպերես։ Հա։